Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ֆրանսիայի Սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավար Ժիլբեր Լյուկ Դվինազի գլխավորած պատվիրակությանը։ Մենք շարունակելու ենք լինել Հայաստանի եւ Արցախի կողքին, ասել է Ֆրանսիայի Սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավարը, հիշեցնելով, որ Ֆրանսիայի Սենատի կողմից Արցախի անկախության ճանաչման ուղղված բանաձևը ստացել է լայն աջակցություն սենատորների կողմից։ Վարչապետ Փաշինյանը նշել է, որ Սենատի ընդունած բանաձևը հսկայական քաղաքական նշանակություն ունի, որը մեծ ուժ եւ վստահություն է հաղորդում Արցախահայության իրավունքների միջազգային ճանաչման համատեքստում։ Հանդիպման անդրադարձ է կատարվել դեռևս Ադրբեջանում գտնվող հայ ռազմագերիների, պատանդների եւ պահվող այլ քաղաքացիական անձանց վերադարձի ապահովմանը, Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակին, հումանիտար խնդիրներին, ինչպես նաեւ Հայաստանում ժողովրդավարության զարգացմանը վերաբերող հարցերի։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ևս ընդունել է Ֆրանսիայի Սենատի պատվիրակությանը։ Հանդիպմանը քննարկվել է բարեկամության խմբերի կարևոր դերը Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև քաղաքական երկխոսությունը զարգացնելու եւ հարստացնելու գործում։ Ալեն Սիմոնյանը հույս է հայտնել, որ ֆրանսիացի գործընկերները կշարունակեն ջանքեր գործադրել հայ ռազմագերիներին օր առաջ հայրենիք վերադարձնելու, Արցախի ադրբեջանական վերահսկողության տակ հայտնված տարածքներում հայկական պատմամշակութային եւ կրոնական ժառանգության փրկության ուղղությամբ։ Ֆրանսիական կողմը վերահաստատել է այդ հարցում իր գործուն աջակցությունը, հավելելով, որ երկրների մշակութային արժեքները համամարտկային ժառանգություն են։ Ֆրանսիայի Սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավար Ժիլբեր Լյուկ Դվինազի գլխավորած պատվիրակությունը այցելել է Տիտեռնակաբերդ։ Ֆրանսիացի պատգամավորները ծաղիկներ են խոնարել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ, 1 րոպե լռությամբ եւ խոնարհումով հարգել սուրբ նահատակների հիշատակը։ Հյուրերը այցելել են նաեւ ցեղասպանության թանգարան ինստիտուտ, ծանոթացել եղեռնի մասին բավերագրերին եւ փաստաթղթերին։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Միացյալ Նահանգների Կանզասնահանգի ազգային գվարդիայի պատվիրակությանը ազգային գվարդիայի հրամանատար Դեյվիդ Վեյշերի գլխավորությամբ։ Անդրադառնալով Հայաստան-Կանզաս ռազմական համագործակցությանը, կողմերը ընդգծել են, որ իրականացվում են արդյունավետ միջոցառումներ խաղաղապահության, ռազմակրթական, ռազմաբժշկական եւ այլ ոլորտներում։ Հայաստանի պաշտպանության նախարարը կարևորել է Միացյալ Նահանգների կառավարության եւ մասնավորապես Կանզասի ազգային գվարդիայի շարունակական աջակցությունը Հայաստանի զինված ուժերի բարեփոխումներին։ Զրուցակիցները քննարկել են նաեւ տարածաշրջանային անվտանգության առնչվող մի շարք հարցեր։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը ներկայացրել է ռազմաքաղաքական եւ անվտանգային իրավիճակը տարածաշրջանում, կարծիքներ են փոխանակվել ստեղծված աշխարհաքաղաքական իրավիճակում խաղաղության եւ կայունության ամրապնդման վերաբերյալ։ Հայաստանն ու Միացյալ Նահանգները քաղաքացիական միջուկային ոլորտում ռազմավարական համագործակցության մասին փոխմբռնման հուշագիր են ստորագրել։ Դա տեղի է ունեցել Միացյալ Նահանգներում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի եւ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հանդիպման շրջանակում։ Արտաքին գործերի նախարարը հանդիպել է նաեւ պետքարտուղարի քաղաքական հարցերով տեղակալ Վիկտորիա Նուլանդի եւ Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության կառավարիչ Սամանտա Փաուերի հետ։ Էնթոնի Բլինքեն Արարատ Միրզոյան հանդիպումը անցնում է ջերմ մթնոլորտում։ Պետքարտուղարը խոսքի հենց սկզբում նշում է, որ իր համար մեծ բավականություն է Հայաստանի արտգործնախարարին հենց այստեղ Պետդեպարտամենտում ընդունելը։ Հենց այստեղ Պետդեպարտամենտում ողջունելը։ Արարատ, շատ լավ էր այսօր միասին անցկացնելը, ձեր թիմի հետ լինելը։ Մենք շատ լավ երկխոսություն ունեցանք։ Այս հանդիպումների հիմնական նպատակը Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև ռազմավարական երկխոսության վերսկսումն է, որը դադարեցվել էր COVID-ի պատճառով։ Սա շատ կարևոր մեխանիզմ է, որով մենք կարող ենք շարունակել, խորացնել եւ ամրապնդել մեր հարաբերությունները, փնտրել համագործակցության նոր ոլորտներ, եւ մենք ուրախ ենք, որ կարող ենք դա անել հիմա։ Այնուհետ պետքարտուղարը կարևորում է միջուկային համագործակցության փոխմբռնման հուշագրի ստորագրումը, ինչը ըստ նրա Միացյալ Նահանգների եւ Հայաստանի համար համագործակցության նոր ուղիներ է բացում, նպաստելով երկկողմ հարաբերությունների ամրապնդմանը։ Բլինքենը նաեւ գովեստի խոսքերը հղում Հայաստանի վարչապետի եւ նրա ղեկավարած կառավարության հասցեին ժողովրդավարական բարեփոխումների եւ շարունակվող առաջընթացի համար։ Նաև ուզում եմ ողջունել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկխոսությունը եւ երախտագիտություն հայտնել տեսլականի խիզախության եւ ճկունության համար, որ վարչապետն ու Հայաստանը ցուցաբերել են այս գործ
գործընթացում, աշխատելով այն ուղղությամբ, ինչը մենք բոլորս ցանկանում ենք, այսինքն տևական խաղաղության։ Սրանք դժվար ժամանակներ են շատ ու շատ առումներով, և դրանք մարտարավեր են Հայաստանի համար, բայց իմացեք, որ դուք ունեք ուժեղ և իսկական ընկեր և գործընկեր Միացյալ Նահանգներում։ Շնորհակալություն հայտնելով հրավեր և ջերմ ընդունելության համար, հարտգործնախարար Միրզոյանը նշում է, որ այս տարի նշվում է երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, ու այդ տարիների ընթացքում հաջողվել է կառուցել շատ ամուր հարաբերություններ, հիմնված ժողովրդավարության, մարդու իրավունքների և օրենքի գերակայության ընդհանուր հարժեքների վրա։ Թավշյա հեղափոխությունից հետո համատեղ ջանքերով համագործակցության մակարդակը հասցվել է ռազմավարական երկխոսության։ Նախարարը ընդգծում է, նշանակալից է, որ այստեղ է գտնվում ռազմավարական երկխոսության գագաթաժողովի շրջանակներում։ Արարատ Միրզոյանը նաև շեշտում է, Հայաստանը բարձր է գնահատում Միացյալ Նահանգների ջանքերը աջակցելու մեր բարեփոխումներին, գնահատում է նաև Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի էներգետիկ ոլորտի զարգացմանը։ Ես նաև ուզում եմ նշել, որ մենք արժևորում ենք մեր գործընկերությունը ուղղված մեր տարածաշրջանում խաղաղությանն ու կայունությանը, և այս առումով ուզում եմ ընդգծել Ամերիկայի Միացյալ Նահանգների կարևոր դերը որպես ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ, որը միջազգային հանրության մանդատով նպաստում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Ես նաև բարձրացնեմ գնահատում Միացյալ Նահանգների աջակցությունը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում և Միացյալ Նահանգների վճռական դիրքորոշումը հայոց ցեղասպանության ճանաչման ու դատապարտման և այս տարի նույնպես այս դիրքորոշման հաստատման հարցում։ Արարատ Միրզոյանը Էնթոնի Բլինքենին է ներկայացնում նաև Ադրբեջանի կողմից Արցախում հումանիտար ճգնաժամ ստեղծելուն ուղղված գործողությունները։ Հումանիտար խնդիրների համատեքստում կարևորվում է հայ ռազմագերիների, պատանդների և այլ պահվող անձանց հայրենադարձման անհրաժեշտությունը։ Ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական մշակութային և կրոնական ժառանգության պահպանումը։ Անդրադարձ է կատարվում սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի ստեղծման վերաբերյալ պայմանավորմանը ուղղվածությունների իրականացման ընթացքին։ Հանդիպման ավարտին Հարարատ Միրզոյանն ու Էնթոնի Բլինքենը ստորագրում են Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև քաղաքացիական միջուկային էներգիայի ոլորտում համագործակցության վերաբերյալ փոխմբռման հուշագիր։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի քաղաքական հարցերով տեղակալ Վիկտորիա Նուլանդի հետ հանդիպմանը ևս անդրադարձ է կատարվում տարածաշրջանային անվտանգության և կայունության հարցերին, Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակին, ինչպես նաև խաղաղության համապարփակ համաձայնագրի շուրջ Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցություններ սկսելու գործընթացին։ Այս համատեքստում Միրզոյանը առանձնակի ընդգծում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության աշխատանքների վերսկսման կարևորությունը։ Քննարկվում է նաև Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև Սոչիում և Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացման ընթացքը։ Արտգործնախարարը ներկայացնում է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի հետ կապված վերջին զարգացումները։ Նույն օրը Արարատ Միրզոյանը հանդիպում է ունենում նաև Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության կառավարիչ Սամանթա Փաուերի հետ։ Միրզոյանը կարևորում է գործակալության աջակցությունը Հայաստանի կառավարության բարեփոխումների նախաձեռնություններին։ Անդրադարձ է կատարվում նաև Հայաստան-Միացյալ Նահանգներ համագործակցության շրջանակներում USAID-ի կողմից Հայաստանում իրականացվող նորարարական և կայուն զարգացման ծրագրերին։ Կողմերը քննարկում են նաև համագործակցության ընդլայնման և համատեղ նոր ծրագրերի իրականացման հնարավորությունները։ Արտակով Անսյան, Հորիզոն։ Վիեննայում հանդիպել են Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունների կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանը և Սերդար Քլեչը։ Սա նրանց երրորդ հանդիպումն էր։ Հատուկ ներկայացուցիչները վերահաստատել են այս գործընթացի միջոցով իրենց երկրների միջև լիարժեք կարգավորման հասնելու նպատակը։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, նրանք ունեցել են հստակ տեսակետների անկեղծ և արդյունավետ փոխանակում, քննարկել են հնարավոր քայլերը, որոնք կարող են ձեռնարկվել այս ուղղությամբ շոշափելի առաջընթացի հասնելու համար։ Նրանք վերահաստատել են իրենց համաձայնությունը շարունակելու գործընթացը առանց նախապայմանների, նշված է հաղորդագրության մեջ։ Ֆրանսիայի հրապարակում երրորդ օրն է շարունակվում են դիմադիր ուժերի վրանային նստացույցը։ Միևնույն ժամանակ շարունակվում են նաև անհնազանդության ակցիաները մայրաքաղաքի կենտրոնական փողոցներում։ Բողոքի ակցիաների մասնակիցները առավոտից սկսել են փակել կենտրոնական մի քանի փողոցներ և խաչմերուկներ։ Ոստիկանությունը բացել է ճանապարհները և վերականգնել խաթարված երթևեկությունը։ Ընդդիմադիր առաջնորդ Իշխան Սաղաթելյանի տեղեկացմամբ անհնազանդության ակցիաներ են իրականացվել նաև հանրապետության մի քանի քաղաքներում՝ Գյումրիում,
Վանաձորում, Ալավերդիում, Սպիտակում, Աշտարակում եւ Ապարանում։ Փակվել են նաեւ մի քանի մայրուղիներ, մասնավորապես Սևան Երևանը, Վարդենիս Երևանը, Արարատ Երևանը։ Երևան-Սևան մայրուղու վրա տեղի ունեցած լարված միջադեպի պատճառով 8 անձ բերման է ենթարկվել։ Առավոտյան երթերի մասնակիցների մի քանի խումբ էլ ուղևորվել էր Բուհեր։ Իշխան Սաղաթելյանի տեղեկացմամբ ԵՊՀ-ում նրանց միացել են նաեւ մի խումբ ուսանողներ։ Անհնազանդության ակցիաների ժամանակ տեղի է ունեցել նաև վիճաբանություններ ոստիկանների և ցուցարարների միջև։ Ակցիաների 155 մասնակից բերման է ենթարկվել և 3 ժամ անց ազատ արձակվել։ Ժամը 19-ից Ֆրանսիայի հրապարակում վերսկսվել է հանրահավաքը։ Խորհրդարանում լրագրողների հետ ճեպազրույցում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, անդրադառնալով վերջին օրերին տեղի ունեցող ընդդիմության անհնազանդության ակցիաներին, ոստիկանության գործողությունները համաչափ է գնահատել։ Պետք է հասկանանք, որ քաղաքական գործընթաց է տեղի ունենում և ոստիկանությունը իր աշխատանքն է իրականացնում, ասել է Սիմոնյանը։ Այժմին այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։